Բարև ձեզ։ Եթերում կրկին AMJ News-ն է, կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ, ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Տոկոսադրույքը կրկին նվազեցրել են, որն էր Գետիի հրդեհի պատճառը։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել կոնգրեսի որոշումը։ Արցախի սահմանին նկատվում է հրադադարի ռեժիմի խախտումների աճ։ Իսրայելում գոչ են անում ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախկին փոխնախագահ 2020 թվականի նախագահական ընտրություններում դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Ջո Բայդենը ողջունել է Կոնգրեսի ներկայացուցիչների պալատում ձայների մեծամասնությամբ հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունումը։ Ողջունում եմ ներկայացուցիչների պալատի կողմից 1915-ից 1923 թվականներին հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը ճանաչող եւ դատապարտող բանաձևի ընդունումը։ Ընդունելով ցեղասպանության փաստը, մենք հարգանքի տուրք ենք մատուցում զոհերի հիշատակին եւ երդվում այլևս երբեք, գրել է նա իր Թվիտերյան էջում։ Նշենք, որ ներկայացուցիչների պալատը օկտեմբերի 29-ին տեղի ունեցած քվեարկության արդյունքում ընդունել է հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը։ 405 կոնգրեսականներ կողմ են քվեարկել բանաձևի ընդունմանը, դեմ են եղել 11 հանրապետականներ։ Նշենք, սակայն, որ ի տարբերություն դեմոկրատների, նախագահ Թրամփը երբեք չի խոստացել ճանաչել ցեղասպանությունը, սակայն հենց նրա օրոք կայացավ այդ փաստը, որպեսզի բանաձևը օրենքի ուստանա, այն պետք է ուղարկվի Սենատ, այնուհետև վավերացվի նախագահի կողմից։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը հավանության է արժանացրել Թուրքիայի դեմ պատժամիջոցների փաթեթը։ Նշվում է, որ պատժամիջոցների պատճառը Սիրիայում խաղաղության ակունք Թուրքիայի ռազմական գործողությունն է, ինչպես նաև Անկարայի ռուսական S-400 համալիրների գնելը։ Փաստաթուղթը պարտադրում է նախագահ Դոնալդ Թրամփին պատժամիջոցներ սահմանել ռազմական գործողության հետ կապ ունեցող անձանց դեմ, մասնավորապես ազգային պաշտպանության նախարարության ղեկավարը։ Հստակեցվում է, որ պատժամիջոցների փաթեթը կրում է Protect Against Conflict by Turkey Act անվանումը։ Ցեղասպանության ճանաչման բանաձևի արձագանքները։ Եզակի դեպք, երբ դեմոկրատներն ու հանրապետականները համակարծիք են, այսպես է ամերիկյան մամուլը բնութագրում 3 ներկայացուցիչների տանը կայացած քվեարկությունը։ Բանաձևի ընդունումը Կապիտոլիումում արձանագրված երկուսակցական փոխհամաձայնության եզակի մի օրինակ էր։ Դա տեղի ունեցավ իմպիչմենթի հիմքերի հետաքննության ֆոնին, երբ բառակտումը երկու կուսակցությունների միջև էլ ավելի է խորացել, գրում է այսօր The New York Times-ը։ Երբ բանաձևը ընդունվեց, արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ներկայացված ամենաբարձրաստիճան հանրապետականը Թեքսասից ընտրված Մայքլ Մաքոլը, որ վերջին շաբաթներին դեմոկրատների հետ իմպիչմենթի թեմայով թեժ բանավեճերի մեջ է, հատեց դալիճը, գրկախառնվեց խոսնակ Նենսի Փելոսիի հետ և սեղմեց Ադամ Շիֆի ձեռքը, գրում է Թերթը։ Իսկ բանաձևի ընդունումից հետո Թուրքիայում Ամերիկայի դեսպան Դևիդ Սաթերֆիլդը կանչվել է արտգործնախարարություն։ Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչությունում ամերիկացի դիվանագետին հայտնել են, որ ներկայացուցիչների պալատի որոշումը որևէ վավերականություն չունի և հակասում է երկու երկրների միջև ռազմավարական գործընկերությանը։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել է, թե Թուրքիայի խորհրդանանը կպատասխանի հայոց ցեղասպանության ճանաչման և Անկարայի դեմ պատժամիջոցներ նախատեսող բանաձևերի ընդունմանը։ Ներկայացուցիչների պալատի քայլը որևէ օրինական ուժ չունի, այդ հարցով որոշումը պետք է ընդունեն պատմաբաններ, այլ ոչ թե քաղաքական գործիչները, մասնավորապես հայտարարել է Թուրքիայի առաջնորդը։ Նշենք, որ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը հոկտեմբերի 29-ի քվեների 405 կողմ 11 դեմ և 3 ձեռնպաղ հարաբերակցությամբ ընդունեց հայոց ցեղասպանությունը ճանաչող թիվ 296 բանաձևը։ Պաշտոնական Երևանը ողջունում է բանաձևի ընդունումը, Անկարան դատապարտում։ Դաշնային պահոստային համակարգը այս տարվա ընթացքում երրորդ անգամ նվազեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, այս քայլը համընկել է վերլուծաբանների կանխատեսումների հետ։
տևական ժամանակ համակարգը կամ պահպանում կամ բարձրացնում էր տոկոսադրույքը, իսկ այս տարի արդեն երրորդ անգամ է ձեռնարկում դրույքի նվազեցում։ Բաց գործառնությունների հանձնաժողովում դաշնային պահոստայինի 9 անդամներից 8-ը, այդ թվում համակարգի նախագահ Ջերոմ Փաուլը, կողմ են քվեարկել տոկոսադրույքի նվազեցմանը։ Ներկայումս տոկոսադրույքը կազմում է 1.5-ից 1.75% նախկին 1.75-ից 2% փոխարեն։ Քևին Սփեյսին սեռական ոտնձգությունների մեջ մեղադրող տղամարդը հանկարծամահ է եղել, ինչից հետո գործը փակվել է։ Որոշումը հրապարակվել է Լոս Անջելեսի շրջանային դատախազությունում։ Հայտարարվել է, որ սեռական բռնություն կատարելու մեղադրանքները չեն կարող ապացուցվել առանց զոհի։ Մեղադրողը մասնագիտությամբ մերսող էր, որը նշում էր, որ 2016-ին Սփեյսին սեանսի ընթացքում ստիպել է նրան դիպչել իր սեռական օրգաններին։ Կալիֆոռնիայի Լոնգ Բիչ քաղաքի տներից մեկի մոտակայքում Հալոյինին նվիրված երեկույթի ժամանակ տեղի ունեցած հրաձգության հետևանքով 3 մարդ է մահացել, 9 վիրավորվել։ Նշվում է, որ հրաձգությունը տեղի ունեցել 3-7 հուշերեկոյան։ Տան մոտակայքում հայտնաբերվել են բազմաթիվ պարկուճներ, ականատեսի վկայությամբ իրավիճակը սարսափելի է եղել։ Դեպքի վայրն ժամանել ոստիկանությունն ու բժիշկները, նրանք օգնություն են ցուցաբերել 7 վիրավորի, որոնց տեղափոխել են հիվանդանոց, նրանցից 5-ի վիճակը ծանր է գնահատվում։ Եվս 2 վիրավորների բուժօգնություն ցուցաբերել են տեղում։ Հաղորդվում է, որ 3 սպանվածներն էլ տղամարդիկ են, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Իրազեկիչը կստանա մինչև 25 միլիոն դոլար։ Իրազեկիչը, որն ամերիկացիներին օգնել է գտնել Իսլամական պետության պարագլուխ Բաքր ալ-Բաղդադիի հետքը, փոխհատուցում կստանա մինչև 25 միլիոն դոլարի չափով։ Այդ մասին գրել է The Washington Post-ը, վկայակոչելով աղբյուրները։ Պաշտոնատար անձանց խոսքով սպասում է, որ նա կստանա ամերիկյան պարգևատրման մի մասը կամ ամբողջ 25 միլիոն դոլարը, որը նախատեսված էր Ալ-Բաղդադիի գլխի համար, գրում է հրատարակությունը։ Իրազեկիչի քաղաքացիությունը, ինչպես նաև անունը, չի բացահայտվում, սակայն թերթի աղբյուրներից մեկը հայտնել է, որ նա Սունի արաբ է, որը դեմ է գնացել Իսլամական պետությանը, որովհետև խմբավորումը սպանել է նրա ազգականներից մեկին։ Իդլիբում Ալ-Բաղդադիի վերացման զինված գործողության ժամանակ իրազեկիչը գտնվել է անմիջապես դրա անցկացման վայրում։ 2 օր անց նրան իր ընտանիքի անդամների հետ միասին դուրս են բերել տարածաշրջանից, գրում է թերթը։ Միացյալ Նահանգների պաշտոնատար անձինք նշել են, որ իրազեկիչի տրամադրած տվյալները հանգուցային դեր են խաղացել գործողության անցկացման ընթացքում։ The Washington Post-ի տեղեկատվության համաձայն, այդ մարդը սկզբում եղել է Սիրիական դեմոկրատական ուժերի կարևոր գործակալը, իսկ հետագայում սկսել է աշխատել ամերիկացի զինվորականների համար։ Սիրիական ուժերը ռազմականացված խմբավորում է, որը բաղկացած է հիմնականում քրդերից։ Այն համագործակցել է Ամերիկայի հետ և ակտիվ մասնակցություն ունեցել Սիրիայում Իսլամական պետության դեմ պայքարին։ Հրատարակությունը նշում է, որ իրազեկիչը ոչ միայն ստուգ տվյալներ է տրամադրել Ալ-Բաղդադիի գտնվելու վայրի վերաբերյալ, այլև մանրամասնորեն նկարագրել է այն համալիրի հարկաբաժինների դասավորությունը թուրքական սահմանի վրա, որտեղ թաքնվել է ահաբեկիչների պարագլուխը։ Կալիֆոռնիայի Հանթինգտոն Բիչում 176 մարդ է տուժել էլեկտրական կաթվածքների խայթոցներից։ Սա յուրատեսակ ռեկորդ է պատմության ընթացքում։ Տակ եղանակը նպաստել է, որ բազմաթիվ մարդիկ լողան ծովում, ինչի արդյունքում էլ եղել են հարձակումները։ Ծովային անվտանգության վարչության ներկայացուցիչի խոսքով իշխանությունները նախազգուշացրել են հարձակումների վտանգի մասին։ Փրկարարները առաջին օգնություն են ցուցաբերել, ինչի արդյունքում ծանր դեպքեր չեն գրանցվել։ Ներկայումս ստուգումները ծովափին շարունակվում են։ Կինը, որ առնվազն 3 օր անհետ կորած էր համարվում, հայտնաբերվել է իր հնարամատության շնորհիվ։ Կալիֆոռնիայի Սեքոյա ազգային արգելոցում կորած կինը
քարերով մեծ SOS է գրել, ինչը տեսանելի եղել փրկարարական ուղղաթիռի համար։ 56-ամյա Mary Joanna Gomez-ը օրեր առաջ կորել էր ճամփորդության ընթացքում։ Mississippi Jackson քաղաքի բնակչուհու անհետացման մասին հայտնել էր նրա դուստրը, որը նկատել էր, թե մայրն այլևս իրեն նկարներ չի ուղարկում։ Ranger-ները սկսել էին նրա որոնումները, սակայն 3 օր շարունակ չէր հաջողվել նրան գտնել։ Միայն օրեր առաջ փրկարարները օդից նկատել են գրառումը և կարողացել են հայտնաբերել նրան։ Նրան տեղափոխել են հիվանդանոց բուժօգնություն ցուցաբերել։ Կնոջ կյանքին այժմ վտանգ չի սպառնում։ Լոս Անջելեսում Գետի թանգարանին սպառնացող հրդեհի պատճառը ըստ ամենայնի եղել է ուժգին քամին, որը էլեկտրականության գծերի վրա է տապալել մի ծառ։ Լոս Անջելեսի հիշեց ծառայության փոխանցմամբ նախնական քննությունը իրականացվել հրդեհի առաջացման վայրում։ Գրակը տարածվել է 250 հեկտար, ոչնչացրել առնվազն 8 շինություն, հազարավոր մարդիկ ստիպված են եղել տարհամվել, այդ թվում հայտնի անձինք իրենց թանկարժեք առանձնատներից։ Ներկայումս հրշեջներին հաջողվել է զգալիորեն տեղայնացնել հրդեհը, թույլ չտալ դրա հետագա տարածումը թանկարժեք առանձնատների ուղղությամբ։ Հրդեհաշինչման աշխատանքները շարունակվում են։ Կալիֆոռնիայում հրդեհները շարունակվում են։ Կալիֆոռնիա նահանգը, որն արդեն պայքարում է անտարային հզոր հրդեհների ավերիչ հետևանքների դեմ, նորից կարող է ենթարկվել դրանց լուրջ ուժգնացմանը չոր քամու պատճառով, որը կարող է սկսվել չորեքշաբթի գիշեր։ Այս առնչությամբ կոմունալ ձեռնարկությունները նախատեսում են անջատել ավելի մեծ թվով սպառողների էլեկտրաէներգիան։ Արդեն անջատվել է մոտ 1.5 միլիոն մարդու էլեկտրականությունը հրդեհների պատճառով։ Այդպիսի միջոցներ են կիրառվում, որպեսզի բացառեն հրդեհների տարածումը ակտիվ էլեկտրահաղորդալարերի պատճառով։ Հրշեջները արդեն փորձում են հրդեհը մարել Լոս Անջելեսի մոտ։ Այժմ քամու լուրջ ուժգնացում է սպասվում հարևան Սանտա Անայում։ Պայմանների վատ տարածումը արդեն հանգեցրել է այն բանին, որ հրշեջները ողջ նահանգում պայքարում են առնվազն 12 հրդեհների դեմ, որոնք հազարավոր մարդկանց ստիպել են հետևել տարհանման հրամանին, տեղեկացնում է փրկարար ծառայությունը։ Ազգային օթերևութաբանական ծառայությունը հրդեհների վտանգի արտակարգ կարմիր ռեժիմ է հայտարարել Կալիֆոռնիայի հարավ արևելքի համար։ Բնական հրդեհներին այդքան նպաստող եղանակային պայմաններ չեն դիտվել նորագույն պատմության ընթացքում։ Բարդ եղանակային պայմաններ են սպասվում Նևադա նահանգի հարավում և Արիզոնայի նահանգի հյուսիսարևմուտքում։ Կալիֆոռնիայի հյուսիսի և հարավի տարածքում մոլեգնում են 11 խոշոր բնական հրդեհներ։ Արտակարգ դրության ռեժիմ է սահմանված նահանգի ամբողջ տարածքում։ Ուշքու հրդեհ է մոլեգնում Սան Ֆրանցիսկո քաղաքից հյուսիս ընկած շրջանում։ Կրակը ընդհանուր առմամբ ճարակել է 31,000 հեկտար, այրվել է 124 շենք, այդ թվում 57 բնակելի տուն։ Շրջաններից, որոնց սպառնում է կրակը, տարհանվել է ընդհանուր առմամբ 156,000 մարդ։ Այժմ հրշեջներին հաջողվել է կրակը մարել տարածքի 15%-ը կազմող մասում։ Ազգային գվարդիայի 700 ներկայացուցիչ ուղարկվել է Կալիֆոռնիա հրդեհների դեմ պայքարում օգնելու արդեն այնտեղ գտնվող 1000 ազգային գվարդիականներին։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more.
Կրեդիտից բացի կատարվում են նաև նոտարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել ներկայացուցիչների պալատի որոշումը։ Անմիջապես քվեարկությունից հետո տարածած հայտարարությունում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է. «Վանաձևը հզոր քայլ է պատմական արդարության և ճշմարտության ուղղությամբ, որը նաև մխիթարանք է հաղորդում հայոց ցեղասպանությունից փրկվածների ժառանգներին. Ընդունեք իմ սրտան շնորհավորանքները և հիացմունքը ուղված ամերիկահայերի սերուններին, ում անձնազող քաղաքական և հասարակական գործունեությունն ու հաստատակամությունն էին այս պատմական քվեարկության շարժիչ ուժը և ոգևորությունը»։ Հայաստանի անգործնախարարությունը ևս հայտարարություն է տարածել շեշտելով. «Այս բանաձևը կարևորագույն նշանակություն ունի, քանի որ հաստատակամ է պաշտոնական ճանաչման և հիշատակման միջոցով ոգեկոչելու հայոց ցեղասպանությունը, մերժելու ժխտողականությունը և խրախուսելու ցեղասպանության վերաբերյալ իրազեկվածության բարձրացումը»։ Ազգային ժողովի խմբակցությունները ևս ողջունում են բանաձևը։ Արցախի սահմանին նկատվում է հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտումների աճ։ Արցախի պաշտպանության նախարարությունն հայտարարել է, որ հակառակորդը գնում է առաջնագծում իրադրություն արհեստականորեն լարելու ուղղությամբ և զգուշացրել Բաքվին, որ զադրանքները շարունակվելու դեպքում դիմելու է իրավիճակից բխող համարժեք գործողությունների։ Նոյեմբերյանի սահմանամերձ գյուղերի ուղղությամբ ադրբեջանական զինուժը անցած գիշեր խոշոր տրամաչափի գնդացիներից կրակ է բացել, հիմնականում մարտական դիրքերի վրա։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը հայտնել է, որ կրակոցները շարունակվել են մինչև լույս։ Պատասխան կրակից հետո հակառակորդը լռել է։ Զադրանքները անպատասխան չեն մնա, սակայն Բաքվում անցկացվող ԱՊՀ երկրների պաշտպանության նախարարների նիստից հետո, նշել է Հովանիսյանը։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի և հատուկ քնչական ծառայության պետի հեռախոսային խոսակցությունը տարածվել է ԱՊՀ տարածքից։ Այս մասին այսօր հոկտեմբերի 30-ին լրագրողների հետ զրույցում ասաց քնչական կոմիտեի ղեկավար Հայկ Գրիգորյանը։ Հիշեցնենք, որ 2018-ի սեպտեմբերի 11-ին համացանցում հայտնվել էր Հայաստանի ազգային անվտանգության ծառայության այն ժամանակվա տնօրեն Արթուր Վանեցյանի և ատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի հեռախոսազրույցի ձայնագրությունը։ Վանեցյանը և Խաչատրյանը հեռախոսազրույցի ընթացքում քննարկում էին Հայաստանի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանքը, ինչպես նաև ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի և պաշտպանության նախարարության նախկին ղեկավար Միքայել Հարությունյանի դեմ հարուցված քրեական գործերը։ ՀԿՑ-ն կարող է հարցաքննել Հրայր Թովմասյանին։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանին հարցաքննելու համար Սահմանադրական դատարանի թույլտվությունը անհրաժեշտ չէ։ Այսօր ի պատասխան վստահեցրեց հատուկ քնչական ծառայության ղեկավար Սասուն Խաչատրյանը, միևնույն ժամանակ հուսափելով ասել, թե արդյոք Թովմասյանին կարող են գործով որպես մեղադրյալ ներգրավել։ Հիշեցնենք, որ քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել Հրայր Թովմասյանի արդարադատության նախարար եղած տարիներին պաշտոնյական լիազորությունները առերևույթ չարաշահելու վերաբերյալ։ Ըստ հաղորդման, տվյալներ են ձեռք բերվել առերևույթ կատարված հանցագործություններին Հրայր Թովմասյանի ուղղակի մասնակցության վերաբերյալ և հիմնավորվել է, որ Բաղրամյան 1 հասցեում գտնվող տարածքը Երևանի քաղաքապետարանի կազմակերպած աճուրդով փաստացի ձեռք է բերվել նրա կողմից։ Քնչական կոմիտեն գործը 3 ուղարկել է հատուկ քնչական ծառայություն։ Քրեական գործը 3 ենք ստացել, դեռևս ուսումնասիրում ենք։ Այդ գործով ոչ մի մեկնաբանություն
այս պահին չեմ անի։ Իսկ ինչ վերաբերում է անձին հարցաքննելու իրավունքին, հարցաքննելու իրավունք ունենք ցանկացած անձի, ասաց Խաչատրյանը, ավելելով, որ Հրայր Թովմասյանի դեպքում սահմանադրական դատարանի թույլտվությունը անհրաժեշտ չէ նրան հարցաքննելու համար։ Իսկ հարցին, թե կարող են Թովմասյանին ներգրավել որպես մեղադրյալ, ՀԿՑ-ի պետը արձագանքեց. «Ես հիմա չեմ մեկնաբանի դա։ Դա իրավական վեճ է, իրավական խնդիր է, դրա մասին հիմա չեմ խոսի»։ 2020-ի բյուջեի նախագծի քննարկման շրջանակներում խորհրդարան եկած Խաչատրյան այսօր լրագրողների հետ զրույցում անդրադարձավ նաև Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի գործին։ «Յուրաքանչյուր կոնկրետ դեպքում քննի չէ գնահատում, թե որ խափանման միջոցն է զորո ապահովել մեղադրյալի պատշաճ վարկագիծը. Տվյալ դեպքում գործը քննող քննիչը եկել այն եզրահանգման, որ Արսեն Բաբայանի պատշաճ վարկագիծը կարող է ապահովել միայն կալանավորման պայմաններում, և նաև հենց այդ նկատառումներով արգելանք է դրվել նրա տեսակցությունների վրա», ասաց Խաչատրյանը։ Իսրայելի նշանավոր քաղաքական գործիչներից երկուսը երկրի իշխանություններին կոչ են արել ճանաչել հայոց ցեղասպանությունը, հետևելով Ամերիկայի ներկայացուցիչների պալատի օրինակին։ Այս մասին հաղորդում է The Times of Israel։ Իսրայելական անգլալեզու թերթի հոդվածագիրը նկատում է, որ հոկտեմբերի 29-ը, երբ Թուրքիան նշում է Հանրապետության օրը, այս ուղիղ կմնա պատմության մեջ նաև ներկայացուցիչների պալատում Թուրքիայի դեմ երկու նախագծերի ընդունմամբ։ Մյուսը այդ երկրի նկատմամբ պատժամիջոցների կիրառման օրինագիծն էր։ Այս ամենը տեղի էր ունենում Թուրքիայի կողմից Սիրիայի հյուսիսարևելյան հատված ներխուժումից և այդ տարածքները իրենց վերահսկողության տակ վերցրած քրդերի վրա հարձակումից 3 շաբաթ անց։ Մեխիկոյի նախագահի Վայե դե Չակոյի քաղաքապետ Ֆրանսիսկո Կոնդրերասը 3 շաբթի հարձակման է ենթարկվել։ Անձը չպարզված հանցագործը կրակել է նրա վրա, ինչից հետո փախել է հանցանքի վայրից։ Քաղաքական գործին ուղաթիրով հասցրել են հիվանդանոց, նրա վիճակը գնահատվում է ծանր։ Մեխիկոյի նահանգի կառավարությունը դատապարտում է հարձակումը Ֆրանսիսկո Կոնտրերայի վրա, իր Թվիտերում գրել է նահանգապետ Ալֆրեդո դել Մասոն։ «Դատախազությունը հետաքննություն է սկսել, որպեսզի պարզի կատարվածի հանգամանքները և գտնի մեղավորներին»։ Հանրային անվտանգության և քաղպաշտպանության դաշնային նախարարությունը խոստացել է աջակցություն ցուցաբերել քննությանը։ Կոնտրերասի վրա հարձակման հնարավոր դրդապատճառների մասին տեղեկություններ չեն հրապարակվել։ Վայե դե Չակոյում, որը գտնվում է Մեխիկո նահանգի արևելյան մասում, ապրում է մոտ 400 000 մարդ։ Բրիտանիայի համայնքների պալատը համաձայնել է արտահերթ ընտրություններ անցկացնել դեկտեմբերի 12-ին։ Վարչապետ Բարիս Ջանսոնը հուսով է, որ այդ ընտրություններում համոզիչ հաղթանակ կտանի և կկարողանա երկիրը դուրս բերել փակուղուց։ Համայնքների պալատը 3 շաբթի օրը ձայների գերակշիռ մեծամասնությամբ կվերարկել է դեկտեմբերի 12-ին արտահերթ ընտրություններ անցկացնելու կառավարության ներկայացրած օրինագծին 428 կողմ և 20 դեմ։ Այժմ այդ օրինագիծը պետք է անցնի Լորդերի պալատով, սակայն դիտորդները այս պարագայում վարչապետի համար լուրջ խնդիրներ չեն կանխատեսում։ Սերժ Սարգսյանը պատասխանել է մի քանի հարցի։ «Ոչնչից չի վախենում, միայն կատարյալ հիմարը, բայց իմ անձի հետ կապված ես վախենալով որևէ բան չունեմ»։ Այսօր Անդրանիկ Մարկարյանի քաղաքական դպրոցի շրջանավարտներին վկայականների հանձման արարողությունից հետո շրջանավարտներից մեկի հարցին ի պատասխան, թե օրեցօր ավելանում են քաղաքական հետապնդումները, ապուրինի ձերբակալությունները, արդյոք չի վախենում, որ ձերբակալությունների շղթան իրեն էլ կհասնի։ Ինչպես հայտնի է, ոչ մի բանից չի վախենում, միայն կատարյալ հիմարը։ Ես 88 թվականից հետո իրոք վախեցել եմ, կորցնել մեր հայրենիքի նույն մասը, Լեռնային Ղարաբաղ, ինչը իհարկե շատ մեծ ու իրական վտանգ կբերեր մեր հայրենիքի մնացած ու վերջին մասի համար։ Բայց հազարավոր տասնյակ
հազարավոր մտիկալների հետ միասին, նայելով այդ վախի աչքերի մեջ, մենք կարողացել ենք հաղթահարել այդ վախը, պատերազմի ձեզ հայտնի արդյունքներով։ Հիմա ես վախենում եմ, թե չեմ վախենում։ Հիմա էլ եմ վախենում։ Վախենում եմ անպատասխանատու պոպուլիստների, մեր հայրենիքի համար գործանարար քաղաքականությունից։ Իմ անձի հետ կախված վախենալու որևէ բան չունեմ։ Եթե ինձ ձերբակալելով մեր ժողովուրդը գող ու երջանիկ կլինի, եթե ինձ ձերբակալելով մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը կհամարվի ամբողջովին բացահայտված, եթե ինձ ձերբակալելով մեր երկրին սպառնացող մտանգները չեզոքանան, եթե ինձ ձերբակալելով Լեռնային Ղարաբաղի Facebook-ի կառավարման անդամ եւ նախագահ Դոնալդ Թրամփի խորհրդական Փիթեր Թիլը հայտարարել է, որ Իլան Մասկը բացասական հերոս է, քանի որ նրան այնքան դժվար է ընդօրինակել, որ երիտասարդ մարդիկ նույնիսկ չեն փորձում։ Նա պնդում է, որ եթե երիտասարդ մարդուն հարցնեն, թե ինչու նա չի ձգտում լինել այնպիսին, ինչպիսին Իլան Մասկն է, նա կպատասխանի. «Դա շատ բարդ է, ես չեմ կարող հասնել նման բանի»։ Իլանը հակաօրինակ է, ասել է Թիլը, նրան համեմատելով Apple-ի նախկին գլխավոր տնօրեն Սթիվ Ջոբսի հետ, որին համարում է միակ մեծագույն նորարարը։ Ամերիկյան տնտեսությունը դանդաղել է աճը 3-րդ երամսյակում, սակայն մնացել է կայուն։ Շնորհիվ անշարժ գույքի և սպառողական ծախսերի աճի։ Առևտրի նախարարության տվյալներով համախառը ներքին արդյունքի աճը թույլ է տվել խուսափել ավելի կտրուկ անկումից, որի մասին նշել էին վերլուծաբանները։ Այդուհանդերձ Չինաստանի հետ առևտրային պատերազմը լրջորեն հարվածում է երկրի տնտեսությանը։ Հուլիսից սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում տնտեսությունը աճել է միայն 1.9%-ով։ Հիշեցնենք, որ երկրորդ երամսյակում աճը կազմել էր 2%։ Անգելա Մերկելը քաղաքակրթության պահապան։ Գերմանիայի դաշնային կանսլեր Անգելա Մերկելը Մյունխենում արժանացել է Թեոդոր Հերցելի մրցանակի։ Այդ մրցանակը շնորվում է Երևելի անհատների, ովքեր անվտանգ և հանդուրժող աշխարհ են ապահովում հրեա ժողովրդի համար։ Համաշխարհային հրեական կոնգրեսի նախագահ Դրոնալդ Լաուդերը Անգելա Մերկելին անվանել է քաղաքակրթության պահապան։ Նա նաև ընդգծել է, որ Օսվենցիումի ազատագրումից 75 տարի անց հրեաների հանդեպ հին ատելությունը կրկին իրեն զգալ է տալիս։ Դա հրեաների խնդիրը չէ, դա գերմանական խնդիր է։ Մենք պետք է միավորվենք ընդդեմ հրեատացության, ռասիզմի, իսլամատացության, այլատացության և մարդատացության, հայտարարել է Լաուդերը։ Համաշխարհային հրեական կոնգրեսի անցկացրած հարցման արդյունքներով մոտավորապես յուրաքանչյուր 4-րդ գերմանացի հակահրեական մտքեր ունի, և հարցվածների գրեթե 1/4-ը կարծում է, որ հրեաները չափազանց մեծ իշխանություն ունեն տնտեսության և հասարակության մեջ։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական։